Մենք այսօր բացում ենք այստեղ լաբորատորիա, օպտիկայի եւ ֆոտոնիկայի լաբորատորիա։ Դրա հետ կապված ունենք վարչապետի այց, այսքանը։ Նախապես հայտարարություն չի եղել, տպավորություն է, որ գաղտնի է պահվել։ Գաղտնի որևէ բան չի եղել, Իսկ համասան։ ուսանողների հետ հանդիպումը, որը նախատեսված է եւ նախապես են ուսանողները գրանցվել, ինչպես նաեւ հարցերը նախապես արդեն իսկ Հարցեր որևէ մեկին չի, Համաձայնեցված։ որևէ նման բան չկա, ազատ ձևով ուսանողները ազատ են իրենց հետաքրքրող բոլոր հարցերը տալու։ Հիմա Պարոն ցանկացած Հովհաննիսյան, նաև- ուսանող կարող է գալ հանդիպմանը Պալյանների անվան Մենք դահլիճում ֆակուլտետներին եւ դիմել ենք, ֆակուլտետները տվել են ակտիվ ուսանողների ցանկ եւ ասել ենք ազատ են բոլոր տեսակի հարցերի համար։ Պարոն Հովհաննիսյան, որպես ԵՊՀ ռեկտոր, եթե չեմ սխալվում, եթե սխալվում եմ, ուղղեք ինձ, աստվածաբանության ֆակուլտետն եք դուք ավարտել։ Այո, նաև։ Ձեր կարծիքը, հա, մեկնաբանությունը այս Այսօր օրերին այդ եկեղեցու հարցերի հետ հոգևորական կապված ես չեմ պատասխանելու մասնագիտական, որովհետև այսօր այլ առիթով ենք այստեղ։ Մենք այդ միջոցառմանը չենք մասնակցում, ուստի կարող եք հանգիստ Ես արտահայտվել։ իրավունք ունեմ չպատասխանել, չեմ պատասխանում։ Պարոն Հովհաննիսյան, իսկ ինչով է պայմանավորված այս հանդիպումը, ինչ առիթ կա։ Ժորժ ջան, մշտապես ծիգով, ուրեմն կրթության ծիգով, երբ որ լաբորատորիաներ են բացվում, որի վրա մոտ կես միլիոն դոլար ծիգը գումար է ծախսել, բացի այդ գիտպետկոմի գումարներով հսկայական նոր լաբորատորիա ենք ստեղծել եւ գիտական արդյունքներով ունենք աննկարագրելի մեծ արդյունքներ հիմա, դրանով էլ հենց պայմանավորված է այս լաբորատորիայի բացումը։ Այս տարի Երևանի պետական համալսարանը ունեցել է մոտ 700 արտասահմանյան գիտական հրապարակում, որ նման արդյունք երբևէ չէր ունեցել որևէ հաստատություն երկրում։ Եվ դրանով էլ պայմանավորված էր նաև այս լաբորատորիայի բացումը։ Պարոն Հովհաննիսյան, իսկ բառապաշարի հետ կապված Ժորժ ջան, խնդիր չունեք։ հարց ունեք ԵՊՀ-ի կամ բանի հետ կապված, խնդրում եմ դրա հետ կապված։ Կապված է, քանի որ այստեղ եւս կրթելը նորաձև է կամ հանդիպումները Այսօր էլի եմ կրկնում, մենք մեր հանդիպումը պայմանավորված է լաբորատորիայի բացումով եւ ազատ շփումով ուսանողների հետ այսօր։ Երբ կարող Այսինքն ենք ձեզ ուսանողները եթե այդ գրառումների վերաբերյալ հարց տան, դուք նորից ասելու եք օրվան նվիրված, չէ, լաբորատորիայի վերաբերյալ։ Ուսանողները ազատ են յուրաքանչյուր հարց տալու։ Լրագրողներն էլ են ազատ։ Ազատ եք, այո, եւ տալիս եք։ Ես էլ իրավունք ունեմ չպատասխանելու։ Ես հիմա աստվածաբան չեմ այստեղ, ես որպես ԵՊ ռեկտոր եմ։